Յուրաքանչյուր ճարտարապետ, արվեստագետ կամ նախագծող իր աշխատանքներում սեփական եսը ընդգծելու փոխարեն պետք է ներդաշնակվի շրջապատի հետ։ Դա մի քանի անգամ ավելի մեծ արժեք ունի եւ ավելի մեծ ձեռքբերում է։ Այս համոզմունքին է Երևան նախագիծ ինստիտուտի տնօրեն պրոֆեսոր Հայաստանի Հանրապետության ճարտարագիտական ակադեմիայի ակադեմիկոս Գուրգեն Մուշեղյանը։ Բազմաթիվ խոշոր ճարտարապետական նախագծերի հեղինակը ամփոփելով իր անցած ճանապարհն ու ստեղծագործական ուղին առանձնացնում է Հրազդան մարզադաշտը, որը նրա դիպլոմային աշխատանքը լինելով որպես մոնումենտալ կառույց հետագայում իրականություն դարձավ։ Երբեք հնարավոր չի մոռանալ այն օրը, բացման օրը, երբ որ 75,000-ից ավելի հանդիսատես էր տեղավորված այդ մարզադաշտում, դա 71 թվականի հունիսին էր, Կարյատեդ էր Արարատը խաղում եւ հաղթեց, եւ առաջի գոլից հետո, երբ որ ամբողջ մարզադաշտի մեջ հանդիսատեսները ոտքի կանգնեցին, որը մոտավորապես 150,000-ից ավելի ձեռքեր օդում սկսեցին դադանվել, դա մի երևույթ էր, որ ամբորանալի։ Երևանի մեկ այլ այցեքարտերից մեկի Կարեն Դեմիրճանի անվան մարզաամերգային համալիրի նախագծի հեղինակը նույնպես ակադեմիկոս Գուրգեն Մուշեղյանն է։ Երկար ժամանակ է պահանջվել նման բազմաֆունկցիոնալ շքեղ կառույց նախագծելու համար, բայց կարևորն արդյունքն է, նշում է Գուրգեն Մուշեղյանը։ Երբեմն ասում են, ինչու համար պետք է ԵՀՆ-ի Հուշարձանի մոտ կառուցվի այս կառույցը, խորհրդանիշը դա եղել։ Եղած հաստորեն մեծ ողբերգությունը եւ այն վերածնունդը, որ ապրել այդ տարիներին հայ ժողովուրդը։ Մարզահամերգային համալիրի կառուցումից առաջ տարածքում նախ կառուցվել է մասշտաբներով 10 անգամ փոքրացված այս կրկնօրինակը, որի սեսմակայունությունը փորձարկելուց հետո միայն իրականություն դարձավ բնօրինակը։ Սա այն ունիկալ իրոք երևույթներից մեկն է, երբ որ ամբողջ մոդելը 1-10 մասշտաբով հավաքվեց ծածկ իր հինարաններով, փորձարկվեց, հետո նոր սկսվեց հիմնական շինարարությունը։ Ժամանակակից քաղաքաշինության մեջ նույնպես վաստակաշատ ճարտարապետն իր ծանրակշիռավանն ունի։ Վերջին տարիներին մշակվեց եւ կառավարության հաստատմանը ներկայացվեց անկախ պետության մայրաքաղաքի նոր գլխավոր հատակագիծը, որի հեղինակային խմբի ղեկավարը նույնպես Գուրգեն Մուշեղյանն է։ Շուկայական տնտեսության պայմաններում այն հնարավորություն է տալիս վերջապես կանոնակարգել եւ վերահսկելի դարձնել ստրատեգիական շինարարությունը մայրաքաղաքում։ Երևան նախագիծ ինստիտուտի մշակած փաստաթղթի համաձայն լինսի հիմնադրամի միջոցներով Երևանում կառուցվում է նաեւ կենտրոնը շրջանցող շրջանաձև Սարալանջի ճանապարհը, որը կապի Երևանից մարզեր տանող մայրուղիները թեթևացնելով կենտրոնի երթևեկությունը։ Այսօր արդեն իրավարտական տեսքն է ստանում մայրաքաղաքի երկար սպասված հյուսիսային պողոտան, որի կառույցներից մեկը ևս նախագծվել է Գուրգեն Մուշեղյանի կողմից։ Բացի ընդհանուր հիմունքներից, նաև բախտ վիճակվեց նախագծելու ռուսական ինվեստիցիոն կամպանիայի կողմից կառուցվող այս բնակելի շենքը, որ կարելի է ասել իմ վերջին աշխատանքներից մեկը։ Քաղաքը կենթանի օրգանիզմ է եւ անընդհատ զարգացում է ապրում, նշում է ճարտարապետն ու ավելացնում, որ սա երանելի վիճակ է։ Ճարտարապետը գոհունակությամբ է նշում, որ զգալի դրական տեղաշարժ կա նաեւ մայրաքաղաքի ենթակառուցվածքների զարգացման ոլորտում։ Այսօր եւ ճիշտ է, որ եւ հանրապետության ղեկավարությունը, անձինս եւ նախագահի եւ կառավարության եւ քաղաքապետարան առանձնապես լուրջ ուշադրություն են դարձնում քաղաքի ենթակառուցվածքների փողոցային ցանցի վերակառուցման, որպեսզի այդ խցանումներից ազատվելով օրգանիզմը կարողանա եւ ժամանակի իմաստով, եւ տնտեսության իմաստով, եւ միևնույն ժամանակ էկոլոգիայի իմաստով։ Խորհրդային ճարտարապետության ստուգատեսների բազմակի դափնեկիր Գուրգեն Մուշեղյան նորերս Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով առաջին հանրապետության տոնի արթիվ պարգևատրվեց Անանյա Շիրակացի հուշամեդալով, որը հանդիսավոր ձևով նրան հանձնվեց Երևանի քաղաքապետի կողմից։ Դա ինձ համար շատ թանկ է։ Նախ եւ առաջ նրանով, որ ես այն պարգևները, որ ստացել եմ, բոլոր եղել են սովետական ժամանակաշրջանի պարգևներ։ Մեր անկախության պարագայում, այսօրվա պարագայում, երբ որ արդեն ցուցում ես, որ այսօր էլ ես պիտանի եւ գնահատում ես քո գործունեությունը, դա շատ թանկ է, որի համար ես խորին շնորհակալություն եմ հայտնում։